Շնորհակալություն։ Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին առաջադրված Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության կողմից 2026 թվականի ապրիլի 23-ին կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացվել գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Փաստաթղթերի ուսումնասիրությունից պարզվել է, որ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության կողմից ներկայացված փաստաթղթերի ցանկից բացակայում է ընտրական գրավի մուծման անդորրագիրը, ինչպես նաեւ ներկայացված ընտրական ցուցակում ընդգրկված թեկնածուներ Մարինե Վիլյամսի Այրունյանի հերթական համարը 51, ներկայացված փաստաթղթերի ցանկից բացակայում է վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու եւ վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվելու մասին տեղեկանք, Սարգիս Հայկազունի Սարգսյանի 62-րդ հերթական համար փաստաթղթերից բացակայում է հայերենին տիրապետելու հանգամանքը հավաստող փաստաթղթի պատճենը, Սուսաննա Միշիկի Երեմյանի 70-րդ հերթական համար փաստաթղթերի ցանկից բացակայում է հայերենին տիրապետելու հանգամանքը հավաստող փաստաթղթի պատճենը, Արայիկ Վարդանին Պետրոսյան 79-րդ հերթական համար փաստաթղթերը ամբողջ փաթեթն է բացակայում, փաստաթղթերի ամբողջական փաթեթը։ Հիմք ընդունելով ընտրական օրենսգրքի 84-րդ հոդվածի 2-րդ եւ 7-րդ մասերը կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնում է, որ անհրաժեշտ է տրամադրել 48 ժամ ժամանակ նշված դիմումից փաստաթղթերը լրացնելու համար։ Առաջարկում են որոշման նախագիծ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցությանը տալ 48 ժամ վերոնշյալ փաստաթղթերը լրացնելու համար, տրվող ժամկետը լրանում է 2026 թվականի մայիսի 2-ին ժամը 18:00-ին, սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պահից, սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան օրացույցային 3 օրվա ընթացքում։ Այ հիմա պիտի ներկայանաք դուք Արտակ Սարգսյան Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության նախագահ։ Ուրեմն ձեր կոլեգաները տեղյակ են, Տիկին Մարկոսյանը տեղյակ է, ձեր կառույցը տուփիկի մեջ է, հակակոռուպցիոնը տուփիկի մեջ է, մեզ հաշիվ չէին բացում, դիմել են հակակոռուպցիոն, որպեսզի թույլատրություն տան, իմ անձնական հաշիվ Մենք տուփիկի մեջ չենք, պիտի ուղղակի որոշում չեք տվել, ձեր ազգանունը չգիտեք, ձեր կողքը նստած պարոնը ասում եք մենք ոչ մի բան չենք կարող անել, կենտրոնական բանկ դիմել ենք, կոմերցիոն բանկերին դիմել ենք, հարց չենք կարող լուծել, այդպես այս կառույցը չի կարող, դիմել են հակակոռուպցիոն խնդրանքով, որ խնդրում եմ կոռուպցիա չհամարել եւ թույլատրել անձնական հաշիվս օգտագործել գրավի համար։ Երեք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նամակը տվել է, որ դեմ չեն, որպեսզի ես իմ անձնական հաշիվը օգտագործեմ գրավը վճարելու համար։ Եվ հաշվի առնելով, որ վաղը շաբաթ է, հնարավոր է բանկերը չաշխատեն եւ այդ գումարը հավաքելու համար 48 ժամ մեզ հերիք չի եւ չի ապահովում հավասար պայմանները բոլորի հետ, խնդրում եմ մեզ 48 ժամից ավել ժամկետ տա։ Աշխատանքային օր լինի, ոչ թե շաբաթ օր։ Եվ հիմա մինչև նիստը վերջանա, բանկերը փակվելու են։ Մեզ տրամադրեք ողջամիտ աշխատանքային օրեր։ Գրությունների պատճենները ձեզ ուղարկված է, կոռուպցիայի կանխարգելում ուղարկված է, մենք խնդրում ենք եւ պահանջում ենք օրենքով սահմանված հավասար պայմաններ բոլորին ապահովելու պատճառով մեզ տրամադրեք ավել ժամանակ։ Մնացած ոչ մի թղթեր մենք խնդիր չունենք։ Ավարտեցիք, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, նախ դուք, եթե չեմ սխալվում, ոչ թե հակակոռուպցիոն կոմիտեի դիմեք, դուք կարող եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դիմեք, եթե ուղղում եք։ Երկրորդը, դուք ձեր գրավի համար պիտի կենտրոնական ընտրական հանձնաժողովից հարցնեք, օրինակ, կարող եք գնալ եւ ձեր անձնական հաշվամարից մուծում կատարել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները այստեղ նստած են, որևէ մեկը ձեզ ասել է, որ դուք անձնական հաշվամարից իրավունք չունեք։ Իհարկե, ասել են հարցրել եմ, եթե անձնականից վճարեն կոռուպցիա համարվելու է, ասել է, պարոն ասել է, այո, համարվելու է։
այդպիսի բան չի եղել, վերողությունում Ես հիշացնեմ, որ նախասեմ իմ ազգանունը Սմբատյանն է, դուք շատ լավ այդ օրը գիտեիք իմ ազգանունը, չգիտեմ ինչի եք այսօր մոռացել, եւ դուք հարցրեցիք հետեւյալը, որում հարցրեցիք միջանցքում, երբևէ, երբ որ դուք մին թափեք, պարոն Սարգսյան, մին թափեք, պարոն Սարգսյան, մին թափեք, լսեք, Առաջինը, երբ որ մեզ կանչել են դահլիճ, եղել է ժողովի ժամանակ, պարոն Բաբոյան, հա, տեղեկացվել է պարոն Բաբոյան, Բաբիկյան, տեղեկացվել է պարոն Բաբիկյանը, պարոն Բաբիկյանը համարը փոխանցել է, ասել է ես այդ հարցը կլուծեմ, անցել է մի քանի օր հարցը չի լուծել, հանդիպել ենք պարոն Բաբիկյանին և պարոն Սմբատյանին, ներքևը ասել ենք հարցը չլուծվեց, ինչ ենք անում, անձնական հաշվից, պարոն Սմբատյանը ասեց վճարեք, ասի կոռուպցիա համարվելու է, թե չէ, ասեց իհարկե համարվելու է։ Ես նման բան չեմ ասել, կթողեք մենք էլ խոսենք, մեր իստին կարել է, որ մենք էլ խոսենք։ Ես նման բան չեմ ասել, դուք ասել եք իսկ կարող է հետո համարվի դա կամ խնդիր լինի, ձեր հարցը կոռեկտել չէր նորմալ և նաև չեր վերաբերվում մեզ, ինձ ոչ գրագետ ձևակերպված հարցեր, ես ասեցի կարող է, դա մեր խնդիրը չի, որ դուք թողեք վերջացնել, դա մեր խնդիրը չի, որովհետև դուք քանի որ կուսակցության անունից վճարում եք կատարելու, դուք արդեն կարող եք գործ ունենալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ, դա մեր խնդիրը չի, դուք եթե ձեր անձնական հաշվից վճարեք գրավը, մենք դա կընդունենք, որ դուք վճարել եք գրավը, մենք խորհուրդ ենք տալի կուսակցություններին վճարել իրենց կուսակցության հաշվից հետևյալի համար, որ երբ որ հետ ստանան գրավը, խնդիր չունենան, քանի որ մենք գրավը փոխանցում ենք կուսակցության, դա կուսակցության գումար։ Հիմա դուք հարցրել եք, կարող եմ ես իմ անձնական հաշվից գումարը վճարել, ասել եմ կարող եք։ Ինձ տվել եք մի հարց, որը մեր, նորից եմ ասում, ինստիտուտի հետ ոչ մի կապ չունի, իսկ կարող է դա համարվել հետո կոռուպցիա։ Ասել եմ դրա այդ հարցը կպատասխանի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ես չեմ կարող այդ հարցը պատասխանել։ Եվ երկրորդը, եւ երրորդը, ուզում եմ լրացնել, որ եթե 3 ստացել եք դուք պատասխան, որ դուք կարող եք վճարել, 3 այսօր ամբողջ օրը, որ աշխատանքային օր է, բոլոր բանկերը աշխատում են, դուք այդ վճարը չեք կատարել։ Չեմ կարծում, որ դուք չգիտեք, որ կան բանկեր, որ աշխատում են նաև այս ժամից երկար, կան բանկեր, որ աշխատում են շաբաթ և կիրակի օրերը, չեմ կարծում, որ դուք չգիտեք և կարող եք այդ վճարը անել, հիմա դուք եկել եք այս ամեն ինչ ստեղ ուզում եք շոու սարքեք, քաղաքական հայտարարություններ եք անում, ես վերջացնում եմ, խնդրում եմ թող թույլ տվեք մենք աշխատենք։ Սարգսյան, դուք որ խոսում էիք, ձեզ չէին ընդհատում, հիմա ձեզ հնարավորություն կտվի խոսեք։ Եթե պարոն Սմբատյանի խոսքի մեջ որևէ վիավորական բան կար, ես ներողություն եմ խնդրում։ Եթե ինչ-որ մեկը ստեղ վիրավորել է մյուսներին, դա դուք եք մեզ վիրավորել մի քանի անգամ, ձեր խոսքում, այնպես որ շոու սարքելը վիրավորանք չի, մարդիկ կան, որ դա արհեստավարժ իրենց համար աշխատանք է, և խնդրում եմ, հենց այժմ նիստից հետո, ես կարող եմ ասել ձեզ մի քանի բանկ, որ դեռ աշխատում է, այդ թվում հայտարարում եմ հյուսային պողոտայի վրա գտնվող ID բանկը կարող եք գնալ և վճարել, մինչև ժամը 9 աշխատում է, բանկեր կան, որ աշխատում են շաբաթ կիրակի, հիմա շոու չասեմ, դուք դրան անվանեք, ձեր ստեի ելույթը ինչի համար է, այսօր ամբողջ օր ինչի չեք վճարել։ Դրամահավաքի համար ժամանակ պետք է ունենամ, թե չէ։ Կոռուպցիայի կանխարգելումը մեզ նամակը տվել է 3 դրամահավաքի։ Պարոն Սարգսյան, դուք երբ որ եկել եք առաջադրման փաստաթղթերը ներկայացրել եք, ենթադրվում է, որ դուք արդեն ունեցել եք գումարը։ Ձեզ հնարավորություն, ես ինչպես հասկացա սկզբից ձեր ներկայացրածից, դուք երբ որ փաստաթղթերը ներկայացրել եք, ունեցել եք գումարը, բայց չեք կարողացել մուծել։ Կուսակցության անդամների Պարոն Սարգսյան, այդ դեպքում, պարոն Սարգսյան, դուք ենթադրում եմ, որ ունեցել եք կուսակցության անդամներ, ունեցել եք, ես չգիտեմ, պարոն Սարգսյան, դա ձեր, պարոն Սարգսյան, ձեր
ընտրական գրավն է, դուք հնարություն ունեիք մուծելու կուսակցության հաշվից եւ ինչպես հասկանում եմ ձեր այստեղ Պարոն Սարգսյան ինձ զուգահեռ մի խոսեք Պարոն Սարգսյան եթե սպասեք երբ որ ես խոսեմ կավարտեմ նոր ձեր ասելիքը կասեք Առանց գորալ, դուք ստեղ մեր հաշվին աշխատավար ստացող Պարոն Սարգսյան, ես, պարոն Սարգսյան, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին աշխատավարձ եմ ստանում, ես պահանջում եմ, որպեսզի դուք Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում գտնվելուց պահեք ձեզ վայել, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին Դուք, պարոն Սարգսյան, ես լռեք, պարոն Սարգսյան, լռեք, որովհետև դուք հիմի խանգարում եք։ Դուք իմ բարձրադասը չեք որ ինձ հրաման տա։ Դուք եք իմ վրա աշխատում, ոչ թե ես։ Պարոն Սարգսյան։ Մի րոպե հասկանամ։ Պարոն Սարգսյան, դուք ինչու եք եկել, պարոն Սարգսյան, ինչու եք եկել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ 88 ժամը հերիք չի։ Պարոն Սարգսյան, ուրեմն Պարոն Սարգսյան, ընտրական օրենսգիրքը պահանջում է որպեսզի դուք, այսինքն դուք չէ, Հայաստանի Հանրապետություն գրանցած այն կուսակցությունները, ովքեր որ առաջադրվում են, ցանկանում են առաջադրվել Հայաստանի Հանրապետության արժանընտրություններում, իթիվս այլ փաստաթղթերի ներկայացնեն նաև 7.5 միլիոն դրամի ընտրական գրավի մուծման անդրագիր։ Օրենքը ինչ ասում ձեր համար, որ պետք է Պարոն Սարգսյան, կրկին ձեզ հորդորում եմ, որպեսզի դուք, Պարոն Սարգսյան, որպեսզի դուք նախագահին զուգահեռ չխոսեք եւ պահպանեք հանրային շփման տարական կանոնները, որպես կուսակցության նախագահ եւ ընդունում եմ, որ դուք Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության կողմից գրանցված կուսակցության նախագահ եք եւ ակնկալում եմ ձեզանից, որպես քաղաքական հավակնություն ունեցող, որպես կուսակցության առաջնորդի դրսևորել հանրային վայրում այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստերի դահլիճում պատշաճ վարք, այն է լսել դիմացինին եւ միայն խոսքի իրավունք ստանալուց հետո նոր արտահայտվել։ Եվ պարոն Սարգսյան, Պարոն Սարգսյան, այստեղ ես եմ խոսքի իրավունքը տալիս եւ կարծում եմ, որ դուք երբ որ գալիս եք կենտրոնական ընտրական հանձնաժողով, երբ որ ձեր փաստաթղթերը ներկայացնում եք կենտրոնական ընտրական հանձնաժողով, տեղակ եք, ինչ է օրենքի վրա խոսք երբեք դա օրենքով։ Եթե խնդրեմ, ես մերժում եմ, եթե օրենքով է, դուք ինձ խոսք։ Պարոն Սարգսյան, ուշադիր լսեք։ Պարոն Սարգսյան, մենք որոշումը նախագիծը ներկայացրեց, կներկայացնեմ մի քվեարկության։ Երբ որ որոշումը ընդունվեց, դրանից հետո դուք հնարավորություն ունեք որոշումը բողոքարկելու դատական կարգով, եթե որոշման հետ համաձայն չեք, եթե համարում եք, որ որոշումը անօրինական է։ Համեցեք, այդ դեպքում այսքանով, պարոն Սարգսյան, այսքանով։ Պարոն Սարգսյան, զբաղեցրեք ձեր տեղը, այսքանով ձեր Պարոն Սարգսյան, ձեր դիրքորոշումը, պարոն Սարգսյան։ Այո, պարոն Սարգսյան, ճիշտ եք հիշում, որովհետև ենթադրում եմ գոնե փաստաթղթերը ստորագրելուց տեսել եք ում եք դիմում ստորագրել։ Դուք մեզ չեք կարող տեղ ցույց տալ, դուք մեզ չեք կարող ձայն տալ, չկա այդպես իրավունք, դուք կարդացիք մեր օրենքի սահմանված քայլերը։ Հիմա խնդրում եմ օրենքի վրա հիմնվելով ասեք կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ օրենքի համաձայն պետք է ապահովի բոլոր կուսակցություններին հավասար պայմաններ։ Խնդրում եմ հիմնվեք այդ օրենքի վրա։ Եթե չգիտեք այդ օրենքը, ես ձեզ կհուշեմ։
Հիմնվեք այդ օրենքի վրա, ասեք, որ ձեր գործը այն է, որպեսզի ապահովեք տեխնիկական պայմանները եւ բոլոր կուսակցություններին ապահովեք հավասար պայմաններ։ Հիմա մեր հանդեպ ձեր համակարգը թերացել է 4 անգամ։ Բոլոր կուսակցություններին տվել եք վահանակների հնարավորություն մեր կուսակցության այդ օգտատերի բաժնում վահանակները բացակայում են, որպեսզի մենք չկարողանանք մասնակցել այդ գովազդային վահանակներին։ Գրանցված կուսակցությանը Տիկին Այվազյանը 2 անգամ հեռացրել է, էլի դրել է տեղը։ Հեռացված ցուցակում մարդկանց համակարգը հետ է բերել։ Կրկնակի մուտքեր է արել համակարգը, որ կրկնակի մուտք ես հարց եմ տալի բոլոր կուսակցությունների, մենակ մեր կուսակցության հանդեպ է այս համակարգի թերացումները, թե ոչ, եթե ոչ, ուրեմն ձեր համակարգը սխալաբույս ձեր գործը չեք արել։ Եթե մենակ մեր կուսակցության հանդեպ էր, այսինքն ստեղ արդեն գալիս է քաղաքական կոնտեքստը։ Հիմա դուք թերացել եք ապահովել Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարգացում կուսակցության հավասար ընտրական պայմանները օրենքով սահմանված։ Ձեր գործը, ես ձեզ աշխատավարձ եմ տալիս, ես բոլորիդ որ ստեղ նստած ձեր եք բարձրացնում, որ դուք ինձ ապահովեք իմ ընտրողների հետ 5700 կուսակցության անդամների հետ մեր ուժին ապահովեք հավասար պայմաններ բոլորի հետ եւ դուք թերացել եք։ Հիմա մենք դիմում ենք միջև քվեարկելը ողջամիտ ժամանակ նախադեպ է, չէ՞ եղեք սրանից առաջ 4 նախադեպով դուք գնացել եք մեզ այդ փոխել եք համակարգը, 4 նախադեպով, ասել եք օրենքի պահանջը չեն կարա փոխել, կրկնակի մուտքեր եղել, որ ձեր համակարգը սենց իդեալական համակարգը թերացել է, մեր հանդեպ, մեր կուսակցության հանդեպ 4 թերացում, ոնց կլինի սենց, հա, հիմա դուք եկել եք ստեղ ասում եք ես ձեզ խոսք եմ, դուք ինձ խոսք չեք կարա, իմ խոսք է տվել իմ ընտրողները, իմ ժողովուրդը եւ ես ձեզնից պահանջում եմ, որպեսզի ապահովեք հավասար պայմաններ մյուս կուսակցություններին ինչպես որ ապահովել է եւ ողջամիտ ժամանակ տակ ոչ թե շաբաթօր լինի, կիրակի օր լինի, այլ մեր կուսակցությունը մի հատ էլ նախադեպ քննարկեք, քվեարկեք, ոնց որ քվեարկեցիք նախադեպ թերացումների հանդեպ եւ փոխեցիք ձեր թերացումները բարդում եք մեր վրա, թե մենք ենք թերացում։ Պարոն Սարգսյան, կարող եք ասել որքան եք խոսելու, որովհետև մենք էլի հարցեր ունենք։ Ձեզ որքան ժամանակ է պետք խոսելու։ Դուք ինձ պետք է չասեք, որ ձեր գործն է։ Պարոն Սարգսյան, այ արդեն Պարոն Սարգսյան, դուք գտնում եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում։ Եվ ձեր կարծիքը, պարոն Սարգսյան։ Օրենքի վրա հիմնվեք ես ձեզ ասում եմ, Պարոն Սարգսյան։ Օրենքի վրա։ Պարոն Սարգսյան։ Ինձ կարող եք լրացնել։ Օրենքի հիմնվեք օրենքի վրա։ Դուք կարողանում եք ինձ ապահովել արդար Սարգսյան, ուզում եմ ձեզ համար ընթերցել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նորմատիվ որոշումը, իրավական ուժի մեջ չի վիճակվել գործումը, նիստը վարողը կարող է ձեզ թույլ տալ ելույթ ունենալ ընդամենը 5 րոպե, հոդված չի դա Կենտրոնական ընտրական դուք վաղուց եք րոպե խնդրում եմ մի րոպե լսեք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2025 թվականի մարտի 28-ի 34-ը որոշումն է եւ ստեղ նստած յուրաքանչյուրը դահլիճի մյուս կողմում չգիտեմ, բոլորը աշխատավարձ ստանում են Հայաստանի Հանրապետությունից եւ եկամտահարկը սահմանված կարգով մի բան էլ ավել վճարում են, դուք մեր գործատուն չեք, այդ հայտարարությունը հետայսու չանեք, մի րոպե ինձ լսեք եւ պարոն Հովակիմյան, ես հիմա պահանջում եմ որպես ԿՀ փոխնախագահ այլևս զրկել պարոն Սարգսյանին խոսելու իրավունքից, մենք հասկացանք, լսեցինք եւ որոշման նախագիծը, եթե Տիկին Մարկոսյանը նախագծում այլ փոփոխություններ եւ լրացումներ չունի, դնել քվեարկության։ Եվ մի դիտարկում եմ ուզում պարոն Սարգսյանի համար ներկայացնել, որ դուք նստած լսում եք, որ բոլոր որոշումներում տրվել է 48 ժամ ժամանակ։ Դա ընտրական օրենսգրքի սահմանադրական օրենք 84 հոդվածի պահանջն է։ Հավասարություն, որ դուք ասում եք, եթե մենք մի պահ հիպոթետիկ ընդունենք, որ ձեզ տալու ենք մինչև ամսի 5-ը,
Ես կարծում եմ, որ դա ակնհայտ անհավասարություն է մյուսների նկատմամբ, որոնց վերաբերյալ որոշումը արդեն իսկ ընդունված է եւ նրանց տվել են 48 ժամ ժամանակ։ Պարոն Սարգսյան, դադարեք խոսել, դուք այլևս Պարոն Սարգսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Պարոն Սարգսյան, Պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Ես ձերքում եմ ձեզ խոսելու իրավունքից, պարոն Սարգսյան։ Անհավասարություն չէ, վահանակներ մեզ չտրամադրել, Խնդրում եմ ներքևից ոստիկաններին հրավիրեք։ Ես խնդրամ, Աշխատակազմի ոստիկաններին հրավիրեք։ ես պահանջարկում եմ, Ոստիկաններին հրավիրեք, որովհետև սենց դեպք, ես ասում եմ, սենց դեպք, նման դեպք, որ կենտրոնական տրական հանձնաժողով եկող քաղաքացին իրեն այսպես այլ մեր կուսակցության առաջնորդ այսպես կպահի, ես հավաստի ասում, ես 98 թվականից կենտրոնական տրական հանձնաժողով նման դեպք չի եղել, նման վարք, որևէ մեկը, որևէ մի անձ կենտրոնական տրական հանձնաժողովն իրեն երբեք թույլ չի տվել։ դուք ազատ ընտրությունը չեք ունեցել, մեր պահանջը Պարոն Սարգսյան, դուք դուրս եկեք, նիստերի դալիճից դուրս եկեք դուք չեք, քվեարկության չեք մասը, դուք այլևս դուք նիստերի դալիճից ձգեք նիստերի դալիճը։ Այդ կա օրենքի պահանջի մեջ, այդ օրենքի մեջ կա, որ դուք կարող եք դուրս հրավիրել։ Այո։ Կարդացեք, որ նախագահան կարող է դուրս Պարոն Սարգսյան, ոնց որ թե իրավաբանական խորհրդակցության է վերածվում ձեր ելույթը եւ մեր պատասխանները, մենք կարող ենք խնդրել աշխատակազմին ձեզ ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքը հենց հիմա բերեն, դուք դրսում ծանոթանաք, հետո մեր գործողությունները Եթե խնդրանքա մերժում եմ, եթե պահանջա հիմնվեք օրենքի վրա, այդքան բան, ես ուզում եմ մասնակցել իմ քվեարկությանը, պահանջ եմ դրել ողջամիտ Հարգելի պարոն Սարգսյան, ժամանակ 48 ժամը հերիք չի։ Պարոն Սարգսյան, կամ դրում նստում եք, կամ դալիճից դուրս եք գալի այլևս։ Կամ դրում նստում եք, որպեսզի ձեր քվեարկությանը ներկա գտնվեք, կամ դուրս եք գալի դալիճից։ Շատ պարզ, ես ձեզ արգելում եմ խոսել։ Կենտրոնական տրական հանձնաժողովի նիստը խանգարել։ Դուք խանգարում եք, ես ձեզ ասում լռու եք դուք։ Պարոն Սարգսյան, կամ նստեք, լռեք, կամ դուրս եկեք դալիճից։ Ոստիկանն էլ ներկայացեք։ Ես նստում եմ, սպասում եմ մեր քվեարկությանը և ակնկալում եմ 48 ժամից ավել ժամանակ։